Այո, դպրոցները այդ վիճակում են Տիկին Զորաբյան։ Իսկ ինչ են այդ վիճակում դպրոցները։ Իսկան անկախություն ունենք արդեն 30 տարվա անկախ պետություն ենք, բայց ինչ են այդ վիճակում այդ դպրոցները։ Այն պատճառով են դպրոցները այդ վիճակում, որովհետև նաև դուք ստեղ նստած հանրապետականի հետ կնոպկա եք սխրում։ Այդ դրա պատճառով են այդ վիճակում։ Մենք դպրոցները կվերանորոգենք, ինչպես վերանորոգեցինք ճանապարհները, ինչպես բանակի հարցնենք լուծում, սպասարկման առումով, որևիցե մեկը թո դրա մեջ չանհանգստանա։ Այսօր մենք ունենք խնդիր, ու այդ խնդրի մասին խոսում են բոլորը։ Ու ես անկեղծ ասած զարմանում եմ պարոն Գորգիսյանը, որ ասում է, «Էդ ինչ կա, կեղծ օրակարգ, կեղծ օրակարգ»։ Էդ են տրամաբանությունից է, էլի որ Սերժը մեղավոր չի, կողքիններն են մեղավոր։ Այդ ոնց է ստացվում, որ Հայաստանի Հանրապետության դատական իշխանության ամենաբարձր դատարանը ոչ մի կապ չունի, ոչ մի կապ չունի կեղծված ընտրություններին գնահատական տալու, ոչ մի կապ ունի սահմանադրական դատարան դիմաց դիմումների պատասխաններ, որ տանում ես կոֆեի բաժակնարողի մոտ, որ հասկանաս ինչ են գրել, ով ոնց ուզում են տենց մեկնաբանում ա։ Այդ ոնց է ստացվում, որ դա կապ չունի։ Տիկին Տոնան ասում ա նրանցից, որևիցե մեկը մեր աչքի լույսը չէ։ Իսկ ինչի՞, ինչի՞, ընդունում եմ, որ ձեր աչքի, ինչի՞, բա դրա բացատրությունը խի՞ չեք տալիս, դրա մասին խի՞ չեք խոսում, հարմար չի հիմա դրա մասին խոսել, հա, բա խոսացեք Տիկին Տոնոյան, հա, հարմար չէ։ Հարկատուները ձեզ ինչ են ասել, հարկատուները մեզ 71% ձայն են տվել, ասել են գնացեք սաղ փոխեք, ու հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են ավելի արագ փոխեք, ու վստահեցնում եմ ավելի արագ փոխելու ենք, ու ոչ միայն այդտեղ, բոլոր տեղերում, այն ամենապուճուր, այն ամենամանր կոռուպցիոն այդ, չգիտեմ, մնացորդից, որը մնացել է, այն թերմածկից, որը մնացել է նախկինից, այո, թերմածկ։ Տիկին Սամսոնյան ասում է, ոչ մի դատավոր վստահություն չունի, ով ասում, չկա տենց բան, դուք քաղաքական կուսակցության ներկայացուցիչ եք, դուք հասկանում եք, դուք ինչ եք հայտարարում, ոնց կարելի ամբողջ դատական համակարգին, համայնքին նման գնահատական տալ, դուք ոնց եք տես բան ձեզ թույլ տալիս, ինչ իրավունք ունեք բոլորին գնահատական տալ, վաղը դատական հայց եք ունենալու, կամ ինչ-որ հարցով դիմելու եք դատարան, դուք կարողանալու եք գնաք դատարանի դահլիճում, կանգնեք դատարանին, ասեք, այո, դուք էլ չեք վստահ, չեք վայելում, ժողովուրդ, հերիք է գալ այս ամբյունից խոսել գեղեցիկ բառեր օգտագործելու համար, միկրոֆոններ ծռել նրա համար, որպեսզի YouTube-ում հայտնվես կամ որևիցե ձևով աչքի ընկնես, ժողովուրդ այդ ամեն ինչը զգում ա, չի լինում մարդկանց խաբել, չի լինում, մարդը զգում ա, տեսախցիկով էլ նայում ա, ինչ խոսք ուզում ես ասա, ուզում ես աստվածաշնչից մեջ բերում արա, մարդը զգում ա, երբ որ դիմացին իրան խաբում ա կամ անկեղծ ա խոսում, մի արեք այդ բանը, Հայաստանի Հանրապետությունում կա ճգնաժամ, ու մենք պարտավոր ենք իշխող կուսակցությունը, իմ քայլը պարտավոր ա այդ հարցը լուծելու, մենք այդ հարցը լուծելու ենք ոչ թե ափալ-թափալ, ոչ թե օրենք խախտելով, ոչ թե տարբեր մարդկանց բերանը լեզու դնելով, լուծելու ենք այն ձևով, որ ինչպես լուծվել ա միջազգային տարբեր փորձի հիման վրա, և որևիցե մեկին թող չթվա, որ ինքը ինչ-որ ձևով փորձելու ա խույս տալ։ Շնորհակալություն։